Արմլուրայեմի տեսախցիկը ֆիքսել է, որ Երևան քաղաքի Աբովյան 22 հասցեում հետնյոտների համար նախատեսված մայթեզրերի վրա շինարարական աշխատանքներ են կատարվում։ Նշենք, որ աշխատանքները դեռ երկուշաբթի օրվանից են սկսվել։ Պարզելու համար, թե ինչ աշխատանքներ են իրականացվում փողոցում, Արմլուրայեմը կապ է հաստատել Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի առևտրի ծառայությունների և գովազդի վարչության պետ Արմեն Առաքելյանի հետ։ Տեսեք, գովազդային փոքր տեղեկատու դաշտով գովազդային վահանակ են տեղադրում։ Մենք ունենք Երևան քաղաքում արտաքին գովազդի տեղադրելու, տեղաբաշխելու, այդ գովազդի միջոցները, որը Իրանից ենթադրում է կոնկրետ այս պարագայում այդ վահանակը, ավականու որոշում 37/2009 թվականին, որ 2023 թվականին խմբագրությամբ մտել ուժի մեջ, որտեղ հստակ կանոնակարգումներ ունենք, թե Երևան քաղաքում արտաքին գովազդը, այդ թվում գովազդի միջոցները, վահանակները ինչ չափերի կարող են լինել եւ որ տեղատիրներում։ Մայթի լայնություն, չափ, կառուցվածք եւ այլն եւ այլն։ Տնտեսվարողը դիմում է գրել, մեր մասով ասել ենք, որ օքեյ է, համապատասխանում է մեր չափորոշիչներին, հաջորդ քայլով հողահատկացման ընթացակարգով դիմում է գրել Երևանի քաղաքապետարան, ստացել է կառուցապատման իրավունք, էլի սահմանված ընթացակարգով, դեմերջեկը վարչություն, անշարժ գույքը եւ այլն եւ այլն։ Վարչական շրջանի հետ պայմանագիր է կնքել, մտել է կադաստր կառուցապատման իրավունքը գրանցել է, դիմել է ստացել է շինթույլտվությունը, հիմա կատարվում է գովազդի միջոցի տեղադրման նախագծով սահմանված աշխատանքները։ Իսկ էլ որտեղ են Երևանում նման վահանակներ տեղադրվում։ Հիմա շատ քիչ են, որպես այդպիսին մի 17-18 կամ 19 տեղադիր ենք տվել, որ սահմանված ընթացակարգով անցել են, հիմա պետք է սկսեն աշխատանքները, բայց ընդհանուր առմամբ տրամաբանությունը սենց է։ Մենք Երևան քաղաքում ապամոնտաժել են գովազդային գործակալությունների պատկանող մոտ 600 մեծ տեղեկատու դաշտով վահանակներ, այդ մեր խոսակցականով ասած բիգ բորդերն է։ Հիմա քանի որ նշածս ավականու կանոնակարգով մեծ տեղեկատու դաշտով վահանակներ Երևան քաղաքում պետքա չլինեն։ Պետք է լինեն միջին տեղեկատու դաշտով վահանակներ, որոնց կարգավորումը տենց շատ ծավալուն չի, իրանից ենթադրում է, որ կարող է լինել միայն խաշմերուկներում, յուրաքանչյուր խաշմերուկում ոչ ավել քան մի հատ, իսկ եթե միջին տեղեկատու դաշտով վահանակը ոչ թե ստատիկ վահանակ, այլ LED էկրան է, այդ դեպքում այդ խաշմերուկը պարտադիր պետք է լինի սովետաֆորով կարգավորող խաշմերուկ եւ բնականաբար էլի ամեն խաշմերուկում կարող է լինել մեկ հատ։